Հարգելի ընկերներու, մանրից մարդիկ հավաքվում են, բայց դե, պետք է շատ անանք, քիչ ենք, իսկ սա այն հարցնա, որ պահանջում է ավելի մեծ քանակի համախմբում, և այսպիսի մի բան, հույսները թե ում որ եք դրել, թե իշխանությունը ինչ կանի, ինչ չանի, ասեմ ոչ մեկ էլ ոչ մի բան չի անելու, եթե դուք պասիվ եք, միանշանակ, բայց կրկնում եմ, որ երրորդ անգամ, ստեղ տարբեր մարդիկ են, անկուսակցական, ու որևից է նման խնդիր, թե ով որտեղից է, ինչ ներքին քաղաքական հայացքներ ունի, դա թողում ենք հետոյի վրա, ներքին քաղաքական հարցերը հետո ներքին քաղաքացիներով կլուծենք։ Հիմա արտաքին վտանգի ու թշնամու մասի զրույցը գնում, որ Արցախը թողել են շրջափակման մեջ, ռուսների հետ պայմանավորված, և մենք պետք է հասկանանք, որ ու չընկճվենք, որ ռուսներն էլ են մեր դեմ։ Մենք կարող ենք այնպիսի պայմաններ դնել, որ ռուսներն էլ ստիպված արդեն որոշ քայլեր իօքուտ մեզանեն, և թե ընդդեմ Ադրբեջանի, բայց դե պայքարը պետք է massive լինի, ուժեղ լինի, որպեսզի բոլորին լսելի լինի, բացի դրանից էլ այսպիսի մի բան, մենք 150 հազարով չենք սահմանափակվում, եթե 150 հազարով ոտի կայնի, ամբողջ հայությունը ոտի է կարող, իսկ ամբողջ հայությունը դա միլիոնեա սփռված ամբողջ աշխարհով, եւ բոլորն հենց արցախցիների քայլերին են սպասում, եւ ոչ մի բան որ չեք անում, համ հիասթափվում են, ամելամ հույսուրներն են կորցնում, ու արցախցիները իր պատիվն է գցում, հիմա վերջը են, որ ասում են սևը սպիտակով է պատվի հարցը, այդ անցակետը մեր դուրսությունը լավ չի լինելու, անցակետը կա, Արցախը կորցրած է, կամ ESCOM կամ ENCOM, վերջի էտապն է, նստել եք տներում, ինչ անեք, այդ լսում եք, լավ եք անում, միջալյոց ով լսում է, թող հավանի, մի հատ էլ կիսվի, որպեսզի այս ինֆորմացիան տարածվի, շատերին հասանելի լինի, մարդիկ իմանան, որ որտեղ ենք, ինչ ենք անում, և ինչ պահանջներ է դրված, պահանջներն էլ հստակ դրված է, նախորդ եթերներումս ես դա ասել եմ, ռուսից էլ պետք է պահանջենք, Հայաստանի ընդդիմությունից էլ, իշխանությունից էլ, մեկ է Ղարաբաղի իշխանությունից, այս 4 ուժերն են, և 4 ուղությունն է, որով մենք պետք է առաջ շարժվենք, իսկ տարբերակներ կա, լուծման տարբերակները կա, միակ պատճառը, որ կարող է լուծում չստանանք, դա այն է, որ ժողովուրդը պասիվ են, ուրիշ պատճառ չի լինելու, հավաքվենք, հարցերը լուծելու ենք բոլորի, ինչ ասեմ, մենք ազատամարտիկների պուրակում, մարդիկ մանրից չգիտեմ երևում են, չէ, նա հավաքվում են, նա պետք է ավելի աշխուժ լինենք, այսքանը մի նստեք տները, հենց ովքեր որ լսում ենք, հենց հիմա դուրս եկեք ստեղ, ստեղ ոչ պաշտոնի խաղա, ոչ ընտորությանա, ոչ ձայնի, ոչ էլ ոչ մի բանի, ստեղ կոնկրետ լինել չլինելու հարց է, այս միջանցքը պետք է բացենք, այլ տարբերակ չունենք։